Առողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 2-ի համար, բոլոր նշանների մասին։ Խոյեր, այսօր շատ էներգիա կունենաք, հետաքրքիր մտքերով լի կլինեք, օրվա ընթացքում ձեզ խանգարեն փոքր խնդիրներն ու խոչընդոտները։ Գիտակցաբար մոտեցեք բոլոր հարցերին, հակառակ դեպքում ձեր ողջ ոգևորությունը արագ կավարտվի և ցանկալի արդյունք չի բերի։ Տղամարդկանց համար, առօրյան թույլ չի տա ձեզ հանգստանալ, զբաղված կլինեք կենցաղային հարցեր լուծելով։ Միգուցե դրանք ձեզ նույնիսկ դուրս հանեն հարմարավետության գոտուց և անհապաղ լուծումներ պահանջեն։ Բայց բոլոր ջանքերը, բոլոր հարցերը լուծելուց հետո դուք կկարողանաք հանգստանալ։ Երեկոն կարող եք նվիրել ձեր հոբիներին կամ այն անցկացնել հաճելի միջավայրում։ Կանանց համար, որքան լավ է ոչինչ չանել և հետո մի փոքր ավելի հանգստանալ։ Այսօր հենց այդպիսի օր է խոյերի համար։ Ուշադրություն դարձրեք ինքներդ ձեզ, ձեր հոբիներին, ձեր ծրագրերին։ Դուք պետք է հանգստանաք և ընդմիջեք աշխատանքից։ Օրվա իդեալական ավարտը կլինի ձեր սիրելիի հետ ժամադրությունը կամ ընկերոջ հետ սրճարան գնալը։ Անձնական կյանք, խոհերն այսօր պետք է ներդաշնակ ապրեն իրենց զուգընկերոջ հետ։ Ավելորդ էմոցիոնալությունը կարող է հանգեցնել դժգոհության և վեճերի։ Հաղորդակցվելիս զգույշ ընտրեք ձեր խոսքերը, անզգույշ ասած խոսքը կարող է վիրավորել սիրելիին։ Հնարավորության դեպքում խուսափեք նոր ծանոթություններից, դրանք ոչ մի լավ բանի չեն բերի։ Ֆինանսներ. Ձեր կյանքում փոփոխություններ կլինեն, որոնց գալուստով ամեն ինչ կարող է մի փոքր ավելի բարդանալ, բայց իմացեք, որ բոլոր փոփոխությունները դեպի լավն են։ Ձեր ֆինանսական վիճակը կբարելավի։ Ժամանակ մի վատնեք այն բաների վրա, որոնք ձեզ ոչ մի օգուտ չեն բերում։ Կենտրոնացեք կարևորի վրա, կազմեք նպատակների ցուցակ և գործեք։ Ձեր հաջողակ գույնը դա սպիտակն է, իսկ ժամը 12:30-ից մինչև 15:15 րոպեն։ Ցուլեր. Պետք է զգոն լինեք, վեճերի ու կոնֆլիկտների հավանականություն կա, ինչպես աշխատավայրում, այնպես էլ տանը։ Պետք չէ չափազանց բացահայտ արտահայտել ձեր կարծիքը, հատկապես եթե ձեր հակառակորդը չի աջակցում դրան։ Արժե մի փոքր սպասել, որպեսզի իրավիճակը պարզվի, դրական վերաբերմունքն ու խոսակցության չեզոք թեմաները կօգնեն ձեզ խուսափել բարդ իրավիճակից։ Տղամարդկանց համար, զգույշ եղեք ձեր խոսքերից ու արարքներից, դրանք կարող են վիրավորել ձեր զուգընկերոջը և հանգեցնել մի շարք վեճերի ու վիրավորանքների։ Եղեք համբերատար և սիրով, ձեր աջակցությունը շատ կարևոր է։ Փորձեք լսել ձեր կյանքի ընկերոջը և գործնական խորհուրդներ տալ։ Այսօր աշխատավայրում ամեն ինչ կայուն կլինի։ Կանանց համար, ցուլի հոգին անհանգիստ է, փորձեք շեղել ձեր տխուր մտքերից, զբաղվեք տնային գործերով և գնացեք գնումների։ Ընկերների հետ հանդիպումը կօգնի ձեզ ուրախանալ և վերադառնալ նախկին վիճակին։ Սպորտը, ակտիվ հանգիստը և մաքուր օդում զբոսանքները բարենպաստ ազդեցություն կունենան ձեր ինքնազգացողության վրա։ Անձնական կյանք. Ժամանակն է, որ ցուլերը բացեն իրենց սրտերը ռոմանտիկ զգացմունքների և բուռն զգացմունքների համար։ Սիրային արկածներ կունենաք, որը կարող է չվերաճել երկարաժամկետ հարաբերությունների, բայց վառ գույներ ու տպավորություններ կբերի ձեր կյանք։ Բայց մի հուսահատվեք, մի փոքր ուշ դուք կհանդիպեք ձեր իսկական սիրուն, բայց առայժմ կարող եք վայելել պահը։ Ֆինանսներ. Ձեր պրոֆեսիոնալ ճանաչումն ասես հետաձգվում է։ Ղեկավարությունն այսօր չի գնահատի ձեր առաջարկներն ու նախաձեռնությունները։ Դուք կարող եք ձեր աշխատանքը ցույց տալ մի փոքր ուշ։ Մի հուսահատվեք, ինչպես որ ասում են, ձեր փողոցում նույնպես տոն է լինելու։ Շուտով կունենաք անսպասելի շահույթ կամ նվեր։ Առողջության հետ կապված հնարավոր է մարսուխական խնդիրներ և գլխացավեր ստրեսի պատճառով։ Ժամը 16-ից մինչև 18:00 ձեր ամենահաջող ժամն է։ Կրեք դեղին երանգը հաջողություն և հաճելի էներգիա ապահովելու համար։ Եկվորյակներ. Հիանալի օր է սպորտի և տարատեսակ միջոցառումների համար։ Եկվորյակները շատ էներգիա են կուտակել, որը պետք է ուղղել ճիշտ ուղղությամբ։ Դուք նույնիսկ կարող եք ընդհանուր մաքրում կատարել ձեր տանը կամ աշխատավայրում։ Ազատվեք ամեն ավելորդից, կզգաք, թե ինչպես է ձեզ համար հեշտացել շնչել մաքրված տարածքում։ Երեկոյան հիանալի կլինի բնության գրկում անցկացնելու և մաքուր օդ շնչելու համար։ Տղամարդկանց համար, ժամանակն է, որ երկվորյակները օգնության համար դիմեն իրենց ընկերներին, ովքեր միշտ պատրաստ են օգնության ձեռք մեկնել։ Այժմ դուք կանգնած եք բազմաթիվ խնդիրների ու փորձությունների առաջ, որոնք միայնակ գլուխ հանելը շատ դժվար կլինի։ Ձեր ճանապարհին բազմաթիվ խոչընդոտներ են կուտակվել, պլանների ու գաղափարների իրականացման գործում։ Փորձեք չհուսահատվել, այլ գործել, ամեն ինչ կլուծվի լավագույն ձևով։ Կանանց համար,
Այսօր ձեր օրն է, հաջողություն կունենաք բոլոր գործերում։ Միգուցե ժամանակն է հոգ տանել ձեր անձնական կյանքի մասին կամ ժամանակ անցկացնել ընտանիքի հետ։ Աշխատավայրում մեծ հնարավորություն կստեղծվի ղեկավարությունից առաջ խաղացում կամ աշխատավարձի բարձրացում խնդրելու համար։ Դուք կարող եք զբաղվել ստեղծագործությամբ, որը ձեզ դուր է գալիս, կամ սկսել փնտրել եկամտի նոր աղբյուրներ։ Այժմ այն ամենը, ինչը դուք ձեռնարկում եք, շահույթ կբերի, բաց մի թողեք ձեր հնարավորությունը։ Անձնական կյանք, պետք է զգուշանաք ինտրիգներից և բամբասանքներից, աշխատեք չաջակցել նման խոսակցություններին, դրանք բացասաբար կանդրադառնան ձեր էներգիայի վրա։ Կենտրոնացեք ձեր սիրելիների հետ հարաբերությունների վրա, ուշադրություն դարձրեք միայն նրանց։ Տիեզերքը դա աննկատ չի թողնի, ձեր բախտը կբերի ձեր բոլոր ջանքերում և ձեռնարկություններում, իսկ ձեր հարաբերությունները զուգընկերոջ հետ կլինեն իդեալական։ Ֆինանսներ. Նոր նախագծեր աշխատանքում պետք է մի փոքր հետաձգեք, ավարտին հասցրեք բոլոր սկսած գործերը և կարգի բերեք։ Ավելի լավ է հետաձգել կարևոր հանդիպումներն ու փաստաթղթերի ստորագրումը։ Փորձեք վերականգնել ձեր ուժն ու էներգիան, որպեսզի կարողանաք ընկղմվել նոր գործերի մեջ։ Նոր նախագծերի արդյունքները երկար սպասեցնել չեն տա, և դուք կարողանաք լիարժեք վայելել ձեր աշխատանքի արդյունքները։ Ձեր հաջողակ ժամը 15:30-ից մինչև 16:30-ն է, իսկ հաջողակ գույնը կրեմագույնը։ Այսօր փորձեք չկորցնել ձեր ինքնատիրապետումը, քանի որ կարող է արյան ճնշումը բարձրանալ։ Խեցգետիններ, այսօր բախտը կլինի ձեզ հետ։ Մեծ է հավանականությունը, որ հանդիպեք ազդեցիկ մարդու հետ, ով կաջակցի ձեզ ձեր բոլոր ձեռնարկումներում։ Մի վախեցեք ձեր ձեռքբերումների համար, բարձր չափանիշներ սահմանելուց։ Ձեզ սպասում են իրադարձություններ, որոնք կօգնեն իրականացնել ձեր բոլոր երազանքները։ Մնում է միայն աշխատել և պահպանել դրական վերաբերմունք։ Տղամարդկանց համար, կզբաղվեք տան հետ կապված գործերով, ամենայն հավանականությամբ դա կլինի վերանորոգման կամ անշարժ գույքի գործարքներ։ Համբերատար եղեք, քանի որ դրանք հեշտ հարցեր չեն։ Մի մերժեք սիրելիների օգնությունն ու աջակցությունը։ Երեկոյան պետք է անեք այն, ինչ սիրում եք, և մի փոքր հանգստանաք եռուզեռից։ Կանանց համար, ուրիշների հետ հարաբերությունները կարող են վատանալ։ Դուք կուտակել եք հոգնածություն և դժգոհություն աշխարհի և մարդկանց մասին։ Ընդմիջեք, հանգստացեք մեկ օր աշխատանքից, ժամանակ հատկացրեք ինքներդ ձեզ և ձեր հոբիներին։ Փորձեք լցնել ձեզ էներգիայով։ Սիրելիի հետ հարաբերություններում ձեզ հարկավոր կլինի համբերություն և փոխըմբռնում ցուցաբերել։ Անձնական կյանք, այսօր ձեզ համար կարող է դժվար լինել ընդհանուր լեզու գտնել հակառակ սեռի հետ։ Խնդիրներ կարող են առաջանալ ձեր մոռացկոտության պատճառով։ Միշտ հետևեք սկզբունքին։ Այն ամենը, ինչ խոստանում եք, պետք է կատարվի, իսկ եթե վստահ չեք, որ կարող եք դա կատարել, ապա ավելի լավ է ընդհանրապես չխոստանալ։ Ընդունեք մարդկանց այնպիսին, ինչպիսին նրանք կան, և մի փորձեք որևէ բան փոխել։ Ֆինանսներ. Հիշում եք այս խոսքերը. երջանկությունը, լռությունը, սիրում, արտահայտությունը, այսօր այն պետք է կիրառեք ֆինանսական ոլորտում։ Կարիք չկա խոսել բիզնեսում ձեր հաջողությունների մասին, որպեսզի մարդկանց մոտ նախանձ և բացասական էմոցիաներ չառաջացնեք։ Ձեր բարենպաստ ժամը 14:00-16:00 է, խուսափեք կապույտ գույնը կրելուց։ Հնարավոր է դեպրեսիվ վիճակում եք և տխուր, պայքարեք դրա դեմ, քանի որ այն կարող է տևել մի քանի օր։ Առյուծներ. Դուք պետք է լրջորեն մտածեք ձեր առողջության մասին, սկսեք ճիշտ սնվել, հետևել առօրյային, սպորտով զբաղվեք և հնարավոր է այցելեք բժիշկներին հետազոտության համար։ Հիշեք, որ ավելի լավ է կանխարգելել հիվանդությունը, քան բուժել այն։ Աշխատանքի մեջ ամեն ինչ կանցնի սովորականի պես, հնարավոր են միայն թուրիմացություններ գործընկերների կողմից։ Մի տրվեք սադրանքներին և եղեք զգոն, օրվա մնացած մասն անցկացրեք ձեր ընտանիքի հետ։ Տղամարդկանց համար, այսօր կլինեք ուշադրության կենտրոնում, թիմային կյանքին մասնակցելու առաջարկ կստանաք։ Նման զբաղմունքը ձեզ անսովոր կթվա, բայց դրա օգնությամբ դուք կարող եք ձեր մեջ նոր կողմեր բացահայտել։ Նոր ծանոթություններն ու հանդիպումները ձեր կյանքը կլցնեն զգացմունքներով ու էներգիայով, բայց մի մոռացեք ժամանակ տրամադրել այն մարդկանց, ում սիրում եք։ Կանանց համար, օրվա առաջին կեսին վնասված կստանալու հնարավորություն կա, ավելի լավ է հետաձգեք սպորտով զբաղվելը։ Օրվա ընթացքում կարող են տարբեր կոնֆլիկտային իրավիճակներ առաջանալ։ Աշխատեք ավելի քիչ շփվել մարդկանց հետ, թյուրիմացություններից խուսափելու համար։ Օրվա երկրորդ կեսն անցկացրեք տանը, զբաղվեք տնային գործերով։ Անձնական կյանք. Ձեր հմայքն այսօր կփայլի։
ուրիշների կողմից հաջողախոսություններ ու հիացական հայացքներ կստանաք։ Այցելեք մի քանի հետաքրքիր վայրեր, որտեղ կարող եք ծանոթանալ նոր մարդկանց հետ։ Միգուցե այսօր դուք հանդիպեք ձեր իսկական սիրուն կամ իսկական ընկերոջը։ Ողջ օրվա ընթացքում կունենաք դրական վերաբերմունք և հիանալի տրամադրություն։ Ֆինանսներ՝ հիանալի օրը շփման համար։ Այսօր դուք կարող եք արտահայտել ձեր առաջարկները ղեկավարությանը, խնդրանքներով դիմել մտերիմներին կամ նույնիսկ անծանոթ մարդկանց։ Բոլորը հաճույքով կօգնեն ձեզ։ Մեծ է հավանականությունը, որ ձեր ֆինանսական բարեկեցությունը կբարելավի։ Միգուցե նոր ոլորտում հետաքրքիր աշխատանքի առաջարկ ստանաք։ Մի հրաժարվեք անմիջապես, միգուցե դա նոր հեռանկարներ կբացի ձեր զարգացման համար։ Ինչ-ինչ պատճառներով կարող եք անհանգստանալ, թույլ մի տվեք դա, որ դրանք ազդեն ձեզ վրա։ Ձեր հաջողակ ժամը 11:30-ից մինչև 13:00-ն է, իսկ գույնը՝ մոխրագույնը։ Կույսեր, միշտ ապեք, այսօր արժե ամեն ինչի մասին մանրակրկիտ մտածել և հետո միայն քայլեր ձեռնարկել։ Ինքներդ ձեզ համար գծեք գործողությունների ծրագիր կամ կազմեք գործողությունների ցանկ և միայն դրանից հետո սկսեք դրանք իրականացնել։ Այսօր կարող եք վստահորեն խոշոր գնումներ կատարել կամ գործարքներ կնքել։ Բախտն այսօր ձեր կողքին է։ Ավելի զգույշ եղեք ճանապարհին։ Տղամարդկանց համար ձեր այսօրվա կարգախոսն է՝ քաջերը կարող են ամեն ինչ անել։ Մի կանգնեք, շարունակեք ձեր գործողություններն և ծրագրերը։ Առաջ և միայն առաջ դեպի նոր բարձունքներ։ Ձեր բոլոր գաղափարներն այսօր կարող են իրականություն դառնալ։ Աշխատանքում ձեզ սպասում են հետաքրքիր նախագծեր, որոնց մասին վաղուց եք երազել։ Սիրային հարաբերություններում դուք նույնպես չպետք է երկչոտ լինեք, նախաձեռնությունը վերցրեք ձեր ձեռքը։ Կանանց համար այսօր լսեք ձեր ինտուիցիային։ Երազները կարող են մարգարեական լինել և զգուշացնել, թե ինչ է սպասվում ձեզ ապագայում։ Փորձեք որքան հնարավոր է երկար պահպանել այս հագեցվածությունը։ Մի վատնեք ձեր էներգիան աննշան գործերի վրա։ Աշխատանքի մեջ ամեն ինչ նույնն է լինելու։ Գործընկերների կողմից հնարավոր է նախանձի ու թյուրիմացության հանդիպեք։ Անձնական կյանք, այսօր միայնակ կույսերը զուգընկեր գտնելու հնարավորություն կունենան, որը պետք է սկսեք ինքնասպասարկումով։ Այցելեք վարսահարդարի կամ կոսմետոլոգի մոտ, գնացեք յոգայի կամ ֆիթնեսի։ Գործարկեք կանացի էներգիան ձեր ներսում և ձեր երազանքների տղամարդը ձեզ երկար սպասեցնել չի տա, բայց միշտ ապեք նոր հարաբերությունների մեջ մտնել, օգտվեք ողջախոհությունից։ Ֆինանսներ, գերազանց հնարավորություն ունեք առաջխաղացում ստանալու և կարիերայի սանդուղքով բարձրանալու համար։ Օգտագործեք ձեր ողջ հմայքը ղեկավարության հետ լավ հարաբերություններ հաստատելու համար։ Սա այն է, ինչը կօգնի ձեզ առաջ գնալ ձեր մասնագիտության մեջ։ Լավ օր է վիճակախաղ խաղալու համար, կարող եք փորձել տոմս գնել։ Ձեր հաջողակ ժամը 14:00-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Կշերկներ, այսօր ուրիշների կողմից թյուրիմացությունների կհանդիպեք, ձեր հուզական պորտկումներն ու բուրըն հույզերը կարող են վախեցնել մարկանց։ Կշերկները պետք է իրենց ավելի զուսպ ու կորեկտ պահեն հատկապես աշխատանքի ժամանակ։ Ծանր օրվանից հետո ձեզ օգտակար կլինի լիցքաթափվելը։ Գնացեք ցուցահանդես, կինոթատրոն կամ գոնե գնումներ կատարեք և հաճելի շրջապատում նստեք սրճարանում։ Տղամարդկանց համար կշերկներ, չափավորեք ձեր եռանդն ու ակտիվությունը։ Այսօր բարենպաստ օր է ձեր տան և այգու համար փոքր գնումներ կատարելու համար, կամ կարող եք զբաղվել ձեր սիրելի զբաղմունքով։ Մի տարվեք սպորտով, ավելի լավ է զբոսնեք մաքուրոթում։ Սրտի և արյան անոթների վրա ավելորդ ստրեսն այսօր անցանկալի է։ Երեկոյան պետք է մի փոքր հանգստանալ, ապա քինվել և շուտ պարկել քնելու։ Կանանց համար այսօր անկաշկանդ կլինեք, բայց պետք է կառավարեք ինքները ձեզ և չներքաշվեք արկածների մեջ։ Մեծ է հավանականությունը, որ ձեզ կառաջարկեն գործողում կամ արձակուրդ արտասահմանում։ Հավատացեք ձեր ուժերին և այդ ժամանակ անհնարինը հնարավոր կդառնա։ Դուք կկարողանաք արդյունավետ կերպով աշխատել և հիանալի հանգստանալ, բայց մի մոռացեք ուշադրություն դարձնել ձեր առողջությանը և գեղեցկության պահպանմանը։ Անձնական կյանք, հնարավոր է հիասթափություն ձեր երկրորդ կեսից, ձեր ռոմանտիկ հետաքրքրությունը շուտով կարող է ավարտվել, բայց եթե ձեր միջև իսկապես ուժեղ զգացմունքներ կան, ապա շուտով դուք կկարողանաք ընտանեկան միություն ստեղծել։ Ձեր առաջիկա ընտրությանը վերաբերվեք գիտակցաբար և պատասխանատու կերպով, այդ դեպքում ստիպված չեք լինի կծել ձեր մատերը և ափսոսալ անցյալի համար։ Ֆինանսներ,
Բարենպաստ օր է բոլոր ոլորտներում, հատկապես մասնագիտական։ Եթե վաղուց էիք ուզում փոխել ձեր պաշտոնական դիրքը, խնդրեք աշխատավարձի բարձրացում, ժամանակը եկել է։ Հարմար ժամանակ է բիզնեսում ինքնաիրացման համար, աշխատանքի նոր առաջարկ ստանալու հավանականությունը մեծ է, համաձայնեք առանց վարանելու, հակառակ դեպքում կարող եք վախենալ լքել ձեր հարմարավետության գոտին։ Ձեր հաջողակ ժամը 14-ից մինչև 15:30-ը, իսկ գույնը սպիտակը։ Կարիչներ, կարիչների օրը հագեցած կլինի հաճելի գործերով ու երուզերով։ Դուք պետք է հասցնեք 100 բան անելու և 1000 տեղ հասցնելու համար, բայց ձեր անհանգստությունները ձեզ բազմապատիկ կպարգևատրվեն։ Զգուշորեն պլանավորեք ձեր բյուջեն և չմտածված գնումներ մի արեք։ Անձնական հարաբերություններում մոտ ապագայում փոփոխություններ չեն սպասվում։ Տղամարդկանց համար այսօր դուք լի եք էներգիայով, առաջինը լինելու և հաղթելու բուրըն ցանկություն ունեք։ Այս վիճակը կազդի ձեր կյանքի բոլոր ոլորտների վրա, բայց հիշեք, որ վերելքից հետո գալիս է անկում, ավելորդ ակտիվությունը ձեզ կհանգեցնի հոգնածության։ Հետևեք ձեր վիճակին և առողջությանը, թերևս այն ամենը, ինչ նախատեսված է այսօրվա համար, պետք է բաժանել մի քանի օրերի և չտանջվել։ Երեկոյան մի փոքր հանգստացեք։ Կանանց համար դադարեք մարդկանց լիովին վստահել, բամբասանքներն ու ինտրիգներն այսօր ձեզ շրջապատված կլինեն բոլոր կողմերից։ Նույնիսկ այն մարդիկ, ում վստահում եք, կարող են իրենց ցույց տալ մյուս կողմից։ Աշխատանքում կարող են փոփոխություններ լինել, գուցե նույնիսկ խորացված վերապատրաստման դասընթացներ անցնեք։ Անձնական կյանք, օրվա առաջին կեսին կարող եք անսպասելի հաղորդագրություն ստանալ, որը ճակատագրական կդառնա, բայց այսօր պետք է ավելի զգույշ լինեք ձեր զգացմունքներն արտահայտելու հարցում, մեծ է հավանականությունը, որ ձեր զուգընկերը նույնը չի մտածում։ Մի վշտացեք, պարզապես ձեզանից յուրաքանչյուրին իրավունք տվեք լինել ինքնուրույն։ Ֆինանսներ. Եթե երկար ժամանակ մտածում եք, որ ձեր գումարը պետք է ներդնեք ինչ-որ բանի մեջ, ուրեմն եկել է այսօրը։ Ձեզ համար այսօր ֆինանսական ներդրումներ ու խոշոր գնումներ անելու ժամանակն է։ Հնարավոր է հանդիպում պոտենցիալ գործարար գործընկերոջ կամ գործատուի հետ։ Բանակցությունների արդյունքը ձեզ լիովին կբավարարի։ Երեկոյան փորձեք հանգստանալ, ժամանակ անցկացրեք հաճելի շրջապատում։ Ձեր հաջողակ ժամը 13-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը՝ դեղինը։ Աղեղնավորներ, այսօր ձեզ համար շատ կարևոր կլինի ձեր գիտելիքներն ու փորձը, բայց ձեզ հանձնարարված խնդիրների լուծումը մի փոխանցեք այլ մարդկանց։ Պաշտոնյաների հետ շփվելիս զգուշ եղեք, նրանք այսօր ձեր հանդեպ բարեհամբույր չեն լինի, բայց պետք չէ տխրել, շուտով ամեն ինչ կլուծվի ձեր օգտին։ Օրվա մնացած մասը տրամադրեք առօրյա խնդիրների լուծմանը և ժամանակ գտեք ընկերների հետ զրուցելու համար։ Տղամարդկանց համար կունենաք նոր գործընկերներ, որոնք կօգնեն ձեզ նոր մակարդակի հասնել կյանքի բոլոր ոլորտներում։ Նրանք կնպաստեն ձեր գաղափարների ու ծրագրերի իրականացմանը։ Ձեր ակտիվությունն ու համոզելու ունակությունը ձեզ կտան այն, ինչ ցանկանում եք։ Ընտանիքը կարող է ձեր օգնության կարիքն ունենալ կենցաղային հարցերը լուծելու հարցում։ Այս հիմքով կարող է կոնֆլիկտ առաջանալ ընտանիքի անդամների հետ, բայց կրակի վրա յուղ լցնելու կարիք չկա, ավելի հեշտ է օգնել նրանց լուծել հրատապ խնդիրները։ Կանանց համար օրվա առաջին կեսին պետք է ծրագրեք բոլոր հանդիպումները, կկարողանաք շփումներ հաստատել ձեր հետաքրքրող մարդկանց հետ։ Իդեալական օր է ստեղծագործելու համար, տրիկոտաժից մինչև պար։ Կարող եք պլանավորել ճամփորդություններ կամ առաջիկա գործարքներ։ Կեսօրին լավ նորություններ կիմանաք ձեզ համար թանկ մեկի մասին։ Անձնական կյանք, կյանքում դուք պահպանողական եք և կայուն սիրային հարաբերություններում, ամեն նորը ձեզ համար անհասկանալի է ու վախեցնող։ Բայց հարաբերություններ զարգացնելու համար դուք պետք է դուրս գաք ձեր հարմարավետության գոտուց և փորձեք ինչ-որ նոր բան, գուցե հենց դա է պակասում ձեր հարաբերություններին։ Եթե լուծեք այս հարցը, ապա ձեր զույգին խորտ կլինեն վեճերն ու կոնֆլիկտները։ Պետք է մի փոքր հաղթահարեք ինքներդ ձեզ և արդյունքը ձեզ կբավարարի։ Ֆինանսներ. Լավագույն արդյունք ստանալու համար ստիպված կլինեք սերտորեն համագործակցել գործընկերների հետ։ Եթե դեռ որոշել եք միայնակ աշխատել և լուծել հարցերը միայնակ, ապա պատրաստ եղեք կորուստների։ Բարենպաստ օր է պայմանագրեր ու գործարքներ կնքելու համար, բայց հիշեք, որ այսօր չարժե ձեր խնայողությունները ներդնել ռիսկային նախագծերում։ Ձեր կարևոր առաջադրանքներն արեք ժամը 15:30-ից մինչև 17:00, իսկ հաջողակ գույնը դա մուգ կապույտն է։ Օրվա ընթացքում բացասական էմոցիաները շատ կլինեն, փորձեք կառավարել դրանք, ձեր առողջությանը կվնասեն։ Այցելություններ, ուշադրություն դարձեք ձեր առողջությանն ու ինքնազգացողությանը։ Այսօր ֆիզիկական ակտիվությունը ցանկալի արդյունք չի տա,
Այլ միայն կարող է փչացնել ձեր տրամադրությունը։ Ավելի լավ է մեդիտացիա անել, հանգստանալ, ժամանակ անցկացնել սիրելիների հետ։ Մի լարեք ինքներդ ձեզ եւ ամեն ինչ դրեք ձեր վրա։ Լուծեք բոլոր ցակած հարցերն անմիջապես, մի թողեք։ Այդպես ավելի շատ ժամանակ կունենաք։ Տղամարդկանց համար կարող է ձեր շրջապատի մարդկանց հետ մեծ վեճ կամ կոնֆլիկտ ունենաք, որի հրահրողը դուք եք լինելու։ Անցկացրեք այս ժամանակը արդյունավետ։ Գրեք ձեր զարգացման ծրագիրը, կազմեք գալիք տարվա նպատակների ցանկը։ Դուք պետք է լսեք ինքներդ ձեզ եւ հասկանաք, թե բոլոր ցանկություններից որոնք են ձեր սեփականը, այլ ոչ թե հասարակության կողմից պարտադրվածը եւ կարծրատիպերը։ Կանանց համար ֆիզիկական ակտիվություն, հանգստություն եւ ժամանց, ահա թե ինչի վրա պետք է ուշադրություն դարձնեք այսօր։ Ձեր զուգընկերոջ կողմից կարող են լինել թյուրիմացություններ, աննշան վեճեր առանց հատուկ պատճառի։ Մտածեք յուրաքանչյուր քայլի մասին, եթե ձեզ թվում է, որ հաղթանակը մոտ է։ Մի սկսեք նախօրոք ուրախանալ, նախ գործը հասցրեք մինչև վերջ։ Լավ օրենքները ձեզ փայփայելու եւ երես տալու համար։ Անձնական կյանք։ Նրանց համար, ովքեր մտադիր են հղիանալ, այսօր չափազանց բարենպաստ օր է։ Բացի այդ, այսօրը կնքված ամուսնությունը երկար եւ ամուր կլինի։ Նրանց համար, ովքեր դեռ չեն հանդիպել իրենց հոգու ընկերոջը, նրա հետ հանդիպելու մեծ հավանականություն կա։ Դրա համար տանը մի նստեք, այլ զբոսնեք, ու այսօր ոչ մի առաջարկից մի հրաժարվեք։ Բայց եղեք ամեն նորի համար եւ ամեն ինչ անպայման կստացվի։ Ֆինանսներ։ Չպետք է նորից ու նորից ձեր ուղեղները ծանրաբեռնեք ֆինանսական հարցերի շուրջ։ Հանգստացեք եւ պատասխանն ինքնին կգա։ Հիմա ձեզ թվում է, որ ձեր ֆինանսական վիճակը երբեք չի բարելավի, բայց մի հուսահատվեք, շուտով ամեն ինչ կլավանա։ Պարզապես պետք է ճիշտ պահել ցանկությունը եւ սկսել ամեն օր փոքր քայլեր անել դրա իրականացման ուղղությամբ։ Ամեն ինչ անպայման կստացվի եւ դուք վերջապես կկարողանաք ձեզ թույլ տալ գնել այն ամենը, ինչի մասին երազել եք։ Թույլ մի տվեք, որ ձեր երևակայական վախը խանգարի ձեր ձգտումներին։ Ձեր հաջողակ ժամը 15-ից մինչև 16:00-ը, իսկ գույնը՝ բաց մոխրագույնը։ Ջրհոսներ։ Ջրհոսներին սպասում են ամենաշքեղ ու հավակնոտ ծրագրերի իրականացումը։ Առավոտյան փորձեք պատրաստվել դրան։ Եղեք դրական տրամադրված, մեդիտացիա արեք։ Եթե սովորություն դարձնեք վաղ արթնանալը, ձեր օրերն ավելի արդյունավետ կդառնան։ Իսկ տրամադրությունը ավելի լավ, քանի որ առավոտ արդյունավետ ժամանակն է։ Հենց արևածագի հետ է մեր մարմինը արթնանում եւ լցվում էներգիայով։ Տղամարդկանց համար օրվա առաջին կեսը պետք է անցկացնենք նոր ծանոթությունների ու մասնագիտական կապեր հաստատելով, որոնք ապագայում ձեզ շատ օգտակար կլինեն։ Դուք կարող եք հրավեր ստանալ մի միջոցառման, որտեղ կարող եք շատ օգտակար շփումներ հաստատել։ Օրը հարմար է ֆիզիկական ու ստեղծագործական գործունեության, զվարճանքի, այգի կամ կինոթատրոն գնալու համար։ Կեսօրին կարող եք անհանգստության զգացում ունենալ ձեր մտերիմներից մեկի համար։ Մի անհանգստացեք, ամեն ինչ լավ կավարտվի։ Կանանց համար ձեր հոգատարության ու ջերմության դրսևորումներն այսօր կարող են չգնահատվել։ Այսօր դուք պետք է ուշադրություն դարձնեք միայն այն մարդկանց, ովքեր արժանի են դրան եւ դրա կարիքն ունեն։ Պետք է զբաղվեք ֆիզիկական ակտիվությամբ, շփվեք համախոհների հետ, որոնց հետ ընդհանուր հետաքրքրություններ ունեք։ Մի գերագնահատեք ձեր հնարավորությունները, աշխատեք հավասարաչափ բաշխել բեռը աշխատավայրում եւ նաեւ տանը։ Անձնական կյանք։ Սպասում եք նոր ծանոթությունների։ Դուք կարող եք սկսել շփվել որևէ մեկի հետ ամենաանսպասելի իրավիճակում։ Թող ամեն ինչ ընթանա սովորականի պես, ոչ մի պլան մի կազմեք։ Ամուսնացած զույգերը պետք է ժամանակ անցկացնեն միմյանց հետ։ Ռոմանտիկ երեկո անցկացրեք կամ զբոսնեք աստղային երկնքի տակ։ Նվիրեք էմոցիաներ ձեր սիրելիներին, քանի որ նրանք արժանի են դրան։ Ֆինանսներ։ Վերջապես ջրհոսի ֆինանսական դժվարությունները մոտենում են ավարտին։ Նյութական բնույթի բոլոր խնդիրները, որոնք խանգարում էին առաջարշվել, աստիճանաբար կլուծվեն։ Ձեր ողջ էներգիան ուղեք աշխատանքին, աշխատեք բարձրացնել ձեր արտադրողականությունը, աշխատեք ընդհանուր լեզու գտնել ղեկավարության հետ, միգուցե մի շարք հաջողված նախագծերից հետո բարձրացում ստանաք։ Ձեր հաջողակ գույնը ոսկեգույն է, իսկ ժամը 17:30-ից մինչև 18:30։ Ձգներ, այսօր առանձնապես հաջողակ օր չէ, այնպես որ պատահականության վրա հույս մի դրեք, աշխատեք վերահսկել ձեր համար կարևոր բոլոր բաները եւ հասցնել դրանք մինչեւ վերջ։ Ձգներին խորհրդի տրվում խաղ խաղալ։ Սիրային հարաբերություններում եղեք նուրբ ու ուշադիր։ Ավելի լավ է երեկոյան անցկացնեք սիրելիների հետ եւ էներգիայով լցնեք գալիք օրվա համար։
Տղամարդկանց համար, ձկների համար հիանալի շրջանի աշխատավայրում հին խնդիրները լուծելու համար։ Մի հակադրեք ձեր ղեկավարին, պարզապես ձեր գործը լավ արեք, և այդ ժամանակ ձեզ կնկատեն և կգնահատեն։ Շարժվեք ընտրված ուղղությամբ և ոչ մի տեղ մի շրջվեք։ Լավ երեկո է ընտանիքի և մտերիմ ընկերների հետ անցկացնելու և սերտ ջերմացնող ֆիլմ դիտելու համար։ Կանանց համար, դուք կայունություն ունեք կյանքի բոլոր ոլորտներում, որպեսզի ձեր կյանքում կտրուկ փոփոխություններ սկսվեն, նոր հետաքրքիր հոբի գտեք։ Երևի վաղուց էիք ուզում սկսել նկարել կամ պարել, հիմա ժամանակն է, սա ձեզ ուշ կտա նոր ձեռքբերումների համար և կօգնի բարելավել ձեր կյանքի որակը։ Աշխատավայրում պետք է զգուշանալ բամբասանքներից ու ինտրիգներից։ Անձնական կյանք, այսօր դուք պետք է հատկապես ուշադիր լինեք ձեր առողջության նկատմամբ։ Մոլորակների դիրքի պատճառով ձեր սեռական ակտիվությունը կսկսի նվազել։ Այս պահին կարևոր է վստահելի հարաբերություններ հաստատել ձեր զուգընկերոջ հետ և խոսել իհայտ եկած խնդիրների մասին։ Հակառակ դեպքում ձեր հարաբերությունները կարող են վատթարանալ և շատ դժվար կլինի բարելավել այն։ Ֆինանսներ. Մասնագիտական առումով ձկներին անակնկալներ չեն սպասում։ Ամեն ինչ հանգիստ է և լուռ։ Այսօր պետք չի անակնկալել կտրուկ փոփոխություններ։ Եթե աշխատավայրում ունեք ազատ րոպե, կարող եք սկսել ուսումնասիրել այն, ինչը վաղուց ցանկանում եք։ Դա կօգնի ձեզ աճել որպես մասնագետ և սկսել ավելի շատ վաստակել։ Ձեր ստրեսի պատճառը ձեր բացասական էմոցիաներն են, նաև խանդը։ Ձեր կարևոր ժամերն են 16:35-ից մինչև 17:35 րոպեն, իսկ գույնը ծովային կանաչը։ Այսքանը սիրելիներս, լավ եղեք։